Մեծարգո պարոն նախագահ, համաժողովրդական շարժման երկրորդ կոնգրեսի մեծարգո մասնակիցներ։ Մինչև իմ համառոտ կարճ ելույթին անցնելը, ես ուզում եմ մի բան պատմել, ուրեմն այս շարժման ընթացքում դեկտեմբերին ես առիթ ունեցա լինել Իսպանիայում, Բասկերի երկրում։ Դուք հավանաբար գիտեք, որ այդ փոքրաթիվ ժողովուրդը Իսպանիայում ապրող տարիներ շարունակ համառ պայքար է մղում իր անկախության համար։ Եվ ես խոսում էի մի բասկ մարդու հետ, նա մի հետաքրքիր միտք հայտնեց, ասեց, գիտեք, այստեղ շատ մարդիկ կան, որոնք մի քանի կյանքով են ապրում։ Այս խոսակցությունը տեղի էր ունենում մի սրճարանում, որի բոլոր պատերին փակցված էին բասկ քաղբանտարկյալների նկարները։ Ուրեմն ես այսօր, որպես մեկ մարդ, խոսում եմ երևի մի 100 մարդու փոխարեն, որովհետև ես ինքս հրապարակային գործունեությամբ չեմ զբաղվում, բայց այսօր կարծում եմ այս առիթը օգտագործում եմ, որպեսզի խոսեմ Ալեքսանդր Արզումանյանի փոխարեն, Արշակ Բանուչյանի փոխարեն, Սասուն Միքայելյանի փոխարեն, եւ ուզում եմ, որ ողջունեք մեր բոլոր քաղբանտարկյալներին։ Անցած տարվա սեպտեմբերին սկիզբ առած շարժումը չի դադարել։ Այն դադար չառավ ոչ փետրվարի 19-ից հետո, երբ Քոչարյանի իշխանությունն ակնհայտ կեղծիքներով վերարտադրվեց, ոչ մարտի 1-ին, երբ վերարտադրված իշխանությունը կրակեց ժողովրդի վրա, ոչ էլ ապրիլի 9-ին, երբ ինքնահռչակ նախագահ Սերժ Սարգսյանն իր եւ ժողովրդի միջև անթափանց պատ դնելով երդվեց լինել սահմանադրության, ինքնիշխանության, մարդու իրավունքների ու էլի չգիտեմ ինչերի պաշտպանը։ Իրականում այդ պատը դրել է ոչ թե Սերժ Սարգսյանը, այլ մենք, ժողովուրդը։ Իրականում այդ պատը մի կողմից անհասկացողության պատ է, ինչպես ասում էր ինքը Սերժ Սարգսյանը, մյուս կողմից մերժման։ Բայց այս երկկողմանիությունը ինձ թվում է կարելի է բացատրել մի կերպ։ Բացատրել նրանով, որ Սերժ Սարգսյանն ու նրա մերձավորները պատի մյուս կողմում գտնվելով չեն հասկանում, որ ժողովուրդը մերժել է իրենց։ Շատերը թյուրիմացաբար կարծում են, թե Հայաստանում կա հակամարտող երկու ուժ։ Պետք է հիասթափեցնեմ այդպես մտածողներին։ Համաժողովրդական շարժումը հակառակորդ չունի, որովհետև հակառակորդ նշանակում է այլընտրանքային մտածողություն, մարդկային մտածողություն, այլընտրանքային մարդկային բարոյականություն, այլընտրանքային մարդկային վարք։ Եվ երկխոսությունը, որի մասին այսքան խոսվում է եւ որն իմ կարծիքով չի կայանալու հենց այն պատճառով, որ շարժման դիմաց կանգնած է ոչ թե մի ուրիշ արժեհամակարգ, այլ պարզապես բիրտ ուժ։ Բիրտ ուժը, որ սովոր է լրացնելու ազատ խոսքը, որ սովոր է մարդկանց սեփականության իրավունքից զրկելու, որ սովոր է արդարադատությունը նվաստացնելու աստիճան վերահսկելու եւ վերջապես, որ ընդունակ է խաղաղ ցուցարարների վրա կրակ բացելու, չի կարող որևէ զիջում անել կամ փոխզիջման գնալ։ Այդ ուժը չի կարող փոխվել, որովհետև վերը նշված արատները ձեռքբերովի չեն, այլ բնածին, որովհետև դրանք արտահայտությունն են այսօր Հայաստանում իշխանությունը զբաղեցնող անձանց հոգեկերտվածքի, եւ այդ հոգեկերտվածքն էլ նրանց խանգարելու է դույզնինչ համոզիչ պատասխաններ տալու Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի ընդունած բանաձևին։ Մենք պետք է լավ հասկանանք, որ իշխանությունը զբաղեցրած մարդիկ հարատևելու մեկ ճանապարհ ունեն՝ լռեցնել մեր բողոքի ձայնը, հանդարտեցնել մեր շարժման ալիքը, հնազանդեցնել ազատության օդը շնչած ժողովրդին, ինչից հետո նրանք լեզու կգտնեն ավելորդ գլխացավանքից խուսափող եվրոպական բյուրոկրատիայի հետ, բայց երբեք լեզու չեն գտնի եվրոպական արժեքների հետ։ Մենք պետք է լավ հասկանանք նաև, որ իշխելու, կառավարելու այլ մոդել այս մարդիկ չունեն։ Որպեսզի ասածս մերկապարանոց չթվա, բերեմ մի օրինակ։ Նորանշանակ վարչապետ Տիգրան Սարգսյանը վերջերս մի ցնցող հայտնագործություն էր արել, բառարաններում պեղելով բարեշրջում բառը։
Եվ հիմա ասում է, թե պետք է ոչ թե բարեփոխում անել, այլ բարեշրջում։ Բարեշրջումը, հարգելի ներկաներ, բարով կերով դեպի քոչարյանական անցյալը շրջվելն է։ Իսկ բարեփոխում բառի մեջ նրանց վախեցնելու աստիճան անհանգստացնում է փոխելը։ Մի բան, որ մենք ձեզ հետ ձգտում էինք եւ ձգտում ենք անել։ Ինչ շարունակություն է ունենալու շարժումը, մարելու է, թե ավելի է ահագնանալու, հասնելու ենք արդյունքի, թե հանդուրժելու ենք ամբարտավանության, կեղծիքի, ստի, անիրավության այս ժառանգականությունը։ Սրանք հարցեր են, որ հուզում են մեր շարժման մասնակիցներից յուրաքանչյուրին։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները կարող է գտնել յուրաքանչյուրը մի պահ տրվելով փետրվարյան օրերի հիշողություններին։ Ինչ եք կարծում, վախը հաղթահարած, ազատության համն առած, հաղթանակին ընդհուպ մոտեցած մարդը, մարդիկ, մարդկանց բազմությունը կարող է ևս 5 կամ 10 տարի հանդուրժել այն ամենն, ինչ հանդուրժել է անցած տասնամյակում։ Ոչ! Սա այն եզակի ժխտումն է, որ դրական լիցքեր է հաղորդում բոլորիս, որ ապագայի հույս է տալիս եւ այդ ապագան հեռու չէ։ Միայն պետք է հասկանանք, որ գործի կեսին հոգնելը հիանալի նվեր կլինի իշխանություններին։ Նրանց հոգնած ու հնազանդ ժողովուրդ է հարկավոր, որը դուք լինել չեք կարող։ Շնորհակալություն։ Մեծարգո պարոն Լևոն Տեր-Պետրոսյան, Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ, հարգելի գործընկերներ, համաժողովրդական շարժման երկրորդ կոնգրեսի պատվիրակներ եւ հյուրեր։ Համաժողովրդական շարժումը հանուն սեփական երկրում օրինականության հաստատման, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների արժանապատվության վերականգնման ունի ոչ թե 1 կամ 2, այլ 10 երկար ու ձիգ տարիների պատմություն։ Այդ շարժումը սկիզբ է առնում 1998 թվականի մայիսի 23-ից, երբ Կարեն Դեմիրճյանի ջանքերով հիմնադրվեց Հայաստանի ժողովրդական կուսակցությունը։ Իր հիմնադիր համաժողովում կուսակցությունն իմ առաջարկությամբ որպես սեփական ծրագրի հիմնադրույթներ ընդունեց Կարեն Դեմիրճյանի նախընտրական պլատֆորմը։ Դրանով մենք հասարակությանը հղեցինք հստակ ազդանշան. Կարեն Դեմիրճյանը իր քաղաքական զինակիցների հետ միասին չի հանդուրժելու Հայաստանի ժողովրդի կամքի եւ արժանապատվության ոտնահարումը, առաջարկում է պայքարի նոր ճանապարհ եւ կարճ ժամանակում հասնելու է արդյունքի։ Այդպես էլ եղավ։ 1 տարվա ընթացքում իշխանությունը բռնազավթած Ռոբերտ Քոչարյանը վերածվեց անգլիական թագուհու, կամ ինչպես ինքը հետագայում խոստովանեց, դիտորդի, իսկ ռեալ իշխանությունը անցավ Կարեն Դեմիրճյանի եւ Վազգեն Սարգսյանի ղեկավարած Միասնություն դաշինքին։ Մենք հաղթեցինք եւ մեր հաղթանակը կլիներ անբեկանելի եւ անշրջելի, եթե չհնչեին հոկտեմբերի 27-ի դավադիր կրակոցները։ Ինչու եմ ես այսօր կարևորում արդի համաժողովրդական շարժման գաղափարական եւ քաղաքական ակունքների պարզաբանումը, որովհետեւ անցած ժամանակաշրջանում չեն փոխվել ինչպես մեր ժողովրդի առջև ծառացած խնդիրները, այնպես էլ դրանց լուծմանը խոչընդոտող հակահայաստանյան իշխող կլանը, որը ձևավորվեց 98 թվականի նախագահական ընտրությունների կեղծման արդյունքում եւ 99 թվականի հոկտեմբերի 27-ի ոճրագործությունից կարճ ժամանակ անց երկրում հաստատեց սեփական գերիշխանությունը, որովհետեւ միանգամայն տեղին է զուգահեռը հոկտեմբերի 27-ի եւ սույն թվականի մարտի 1-ի կրակոցների միջև։ Երկու դեպքերում էլ կրակեցին Հայաստանի վրա, կրակեցին Հայաստանի ժողովրդին հուսահատեցնելու եւ ծնկի բերելու նպատակով։ Երկու դեպքերում էլ սպանությունները կրում էին ցուցադրական հավշվեհարդարների բնույթ։ Երկու դեպքերում էլ կրակոցները ծրագրված էին որպես Հայաստանի ժողովրդից հաղթանակը խլելու միջոց։ Երկու դեպքերում էլ ողբերգությունը տեղի ունեցավ իշխող զույգի լիակատար մեկուսացման եւ Հայաստանի հասարակության կողմից մերժման ֆոնի վրա։
98-ից սկսած համաժողովրդական շարժման հիմնական նպատակը հայության համախմբումն է։ Այդ նպատակով ստեղծվեց Միասնություն դաշինքը։ Մենք խնդիր էինք դրել ամեն գնով պահպանել համազգային նույնականացման այն ոգին, որն ամփոփվում է հայ հասկացության մեջ, որով տոգորված էր 1988 թվականի համազգային շարժումը եւ որն ապահովեց Արցախյան ազատամարտում մեր ժողովրդի փայլուն հաղթանակը։ Համաժողովրդական շարժումը ի սկզբանե ընտրել է քաղաքացիական պայքարի այն ճանապարհը, որը ենթադրում է չարին բռնությամբ չպատասխանելու բարոյական դիրքորոշումը։ Վերջերս Նովոյե Իզվեստիա թերթում տրված հարցազրույցում նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը վերահաստատելով սեփական նվիրվածությունը այդ դիրքորոշմանը, այն բնութագրեց որպես դասական գանձիզմ։ Հավատարիմ մնալով գանձիզմի սկզբունքներին, մենք միաժամանակ պարտավոր ենք մինչև վերջ, մինչև Հագայի դատարան հասցնել նրանց, ովքեր Հայաստանի Հանրապետության անունից մարտի 1-ին սպանդի ենթարկեցին մեր հայրենակիցներին։ Ես չեմ հավատում, որ ավազակեպետերը բանտից կազատեն մեր գործընկերներին, քաղաքական բանտարկյալներին, քանի դեռ մեզ չի հաջողվել կանգնեցնել նրանց Հագայի միջազգային դատարանի առջև։ Այդ իսկ պատճառով նպատակահարմար եմ գտնում նախապատրաստել Հագայի դատարանին ուղղված համապատասխան հայց, հավաքելով ի պաշտպանություն այդ հայցադիմումի Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների ստորագրությունները։ Մարդասպաններին միջազգային մակարդակով պատժելով միայն մենք կարող ենք Հայաստանի հասարակական քաղաքական կյանքում մեկընդմիշտ բացառել բռնությունը։ Աղբը տնից դուրս չհանելու մասին բոլոր տխմար դատողություններին մենք պետք է պատասխանենք Շարլ Մանտեսկյուի խոսքերով. քաղաքացին անհրաժեշտության դեպքում պարտավոր է մեռնել հանուն հայրենիքի, սակայն պարտավոր չի ստել հանուն հայրենիքի։ Մենք պետք է աշխարհին ներկայացնենք ճշմարտությունը։ Սիրելի հայրենակիցներ, մեծարգո պարոն նախագահ, պատիվ ունեմ ժողովրդավարական ուղի կուսակցության անունից ողջունելու ազգային զարթոնքն ազդարարող համաժողովրդական շարժման երկրորդ կոնգրեսի մասնակիցներին։ Եվ ինչպես մեր սիրելի Մանուկ Գասպարյանը կասեր, հատկապես նախագահությունում նստած, համաժողովրդական շարժմանը միացած երիտասարդներին, ովքեր եկան այն գիտակցության, որ այս ամենն արվում է իրենց ապագան ապահովելու համար։ Սիրելի հայրենակիցներ, ցավով պետք է արձանագրեմ, որ եւս մեկ խախտումներով ու կեղծիքներով լեցունեջ շուրջ եկավ հայոց քաղաքական պառնասում։ Ընտրություններ կոչված ֆարսը, որ տեղի ունեցավ այս տարվա փետրվարի 19-ին, լի էր իրական ընդդիմության դեմ ուղղված շանտաժով, թույնով, վարկաբեկումներով, ստահոդ տեղեկություններով, ու այդ ամենը հովանավորվում և խրախոսվում էր վերին ատյանների անթակույց հրճվանքով ու հրահրմամբ։ Բոլորիս է հայտնի, թե ինչպես փետրվարի 20-ից ոտքի ելան 100 հազարավոր ազատատենչ մեր քաղաքացիները վերականգնելու արդարությունը, խաղաղ ցույցերով ու երթերով իրեն ձայնը բարձրացնելու հանուն սահմանադրական գերակայության երկրորդ հոդվածի հաստատման, այն է իրականացնելու իշխանության պատկանելիության վեհությունը։ Նման ընտրություններով երկրի խնդիրները չեն լուծվի,
այս իշխանությունների անճարակությունը հասել է այնտեղ, որ մեր քաղաքացիների հարազատները սկսել են պարծենալ իրենց կալանավորված հայրերով, որդիներով, ամուսիններով, քույրերով ու եղբայրներով։ Սա է պատճառը, որ այսօրվա բռնազավթիչները նույնիսկ երազում սարսափով լսում են ազատություն, պայքար, հիմա, ազատ, անկախ Հայաստան վանկարկումները։ Քաջ գիտակցելով, որ զավթած իշխանությունը երկար չեն կարող պահել իրենց արնածոր ձեռքերում։ Իսկ այդ արյունը ոչ թե միայն մարտի 1-ի անմեղ նահատակներինն է, այլև վերջին 10 տարիներին քաղաքական չբացահայտված սպանությունների հետևանքն է, հոկտեմբերի 27-ի սպանդի հետևանքն է, չակերտավոր անզգույշ քաշքշոցների հետևանքն է։ Իսկ այսօր վարչախումբը խոսում է բարի կամքի դրսևորումից ու երկխոսությունից։ Հարց է առաջանում, եթե բարի կամք եք ուզում դրսևորել, ապա պատասխանեք, ով հրաման տվեց ցրելու խաղաղ հանրահավաքներն ու նստացույցը, ով հրամայեց խաղաղ ցուցարարների նկատմամբ զորք ու մարտական զենք կիրառել։ Գտեք ու անմիջապես կալանավորեք այդ անօրենին, ու թե մենք, թե միջազգային հանրությունը կհավատա ձեր դրսևորած բարի կամքին։ Մի քանի տարի առաջ Շանթ հեռուստատեսությունում Նվեր Մնացականյանի այն հարցին, թե ինչ եք կարծում, պարոն Հակոբյան, Գեղամյան Արտաշը, Մանուկյան Վազգենը, Քոչարյան Շավարշը, Դեմոկրատ Արամը եւ այլն թիմ են կազմել իբր իշխանությունը վերցնելու համար, ձեր կարծիքը։ Ես պատասխանեցի Վիսոցկու հանրահայտ երգի տողերով. Ой, гляни, Вань, попугайчики. Այսօր անդիմությունը կարելի է ասել с гордостью можно отметить. Орлята! Еще какие орлята! Փետրվարի 19-ի նախագահական ընտրությունները ես որակել եմ մեկ բառով՝ իշխանագողություն։ Մարտի 1-ի իրադարձությունները հայկական պատմության մեջ կմտնեն որպես արյունոտ շաբաթ, որը ազդարարեց երրորդ հանրապետության վախճանը եւ նոր 4-րդ հանրապետության քաղաքական ծննդի երկունքը։ Դեմոկրատիայի մասին ես ասել եմ Լև Տոլստոյի հանրահայտ հերոսի խոսքերով. Դեմոկրատիա պալը как роскошенный репей, ինչպես Տոլստոյի Հաջի Մուրադը։ Այսօր եկել է պահը մտածել, խորհել, սառը գլխով, տաք սրտով։ Հիշեք, եւ ես միշտ հիշեցրել եմ ձեզ, բոլոր գաղափարներից ամենավեհը դա խաղաղությունն է։ Բոլոր մնացած գաղափարները, ինչքան էլ նրանք լինեն վեհաշուկ, այդ մեծ գաղափարի սպասավոր աղախիններն են։ Ինչ անել ստեղծված իրադրության մեջ։ Իշխանությունները անդիմությանը որակում են որպես խառնամբող, լկտի տականք, անդիմությունը իբր խաժավուժ է, փառատենչ։
ֆաշիզմ, կատարյալ խաբեբայությունը։ Անդիմությունը դա պետական մեքենայի բաղկացուցիչ մասն է։ Չկա անդիմությունը, չկա պետական մեքենա։ Սպանել անդիմությանը նշանակում է սպանել պետությունն ու պետականությանը։ Ինչ է իրենից ներկայացնում անդիմությունը։ Անդիմությունը դա առաջին հերթին ազգի գաղափարական ռեզերվն է։ Երկրորդ հերթին դա ազգի կադրային ռեզերվն է։ Երրորդ հերթին անդիմությունը դա վերահսկող կոմպոնենտն է պետական մեքենայի, այսինքն վեր է հանում պետական մեքենայի արատները, արատավոր բարքերը եւ խարազանում։ Չորրորդ հերթին անդիմությունը ալտերնատիվ քաղաքական հայեցակարգային մոդուլ է, գեներատոր։ Դասական առումով ֆրանսիական բուրժուական հեղափոխության ասպետ Միրաբոն ասում է իշխանությունը դա ազգի արժանապատվությունն է, իսկ անդիմությունը ազգի հպարտությունն է։ Այս պարագայում ինչպիսի փոխհարաբերություններ են սպասվում։ Եվրոպան մեզնից պահանջում է անդիմության եւ իշխանության այսպես կոչված երկխոսության տարբերակը, կատարյալ խաբեբայությունը եւ ֆարս։ Կարծում եմ, որ ստեղծված իրադրության մեջ միակ ելքը դա ես հորդորում եմ իշխանություններին անձամբ ազատիչիտ, ապօրինի, հանցագործ եւ ինֆանտիլ պարլամենտի լուծարումը է։ Այլ ելք նա չունի, պարլամենտի զոհաբերելուց բացի նա ոչինչ չունի։ Այսօր ամեն դեպքում մենք պետք է աշխատենք գլխավոր հարվածի ուղղությունը տալ պարլամենտում, գլխավոր ճակատամարտը պետք է լինի այստեղ, ամեն գնով լուծարել տալ պարլամենտը, պարլամենտի գրավումը դա կլինի մեր ընդդիմության բասիլի գրավումը։ Սիրելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, մեծարգո պարոն նախագահ, շնորհակալություն ես հրավերքի համար, ու հատկապես շնորհակալություն ես հրավերը Թոմսի համար, որ բոլորս գիտենք, ես ինչ թանկարժեք բանն է, ու ինչքան շատ մարդ ուզեցին այսօր ներկա լինեն, ու դա ցույց է տալիս, որ այս շարժումը իսկական համաժողովրդական շարժումն է։ Այս դալիճ կարող է փոքր լինի, բայց մեր շարժումը շատ մեծ է ու շատ հզոր է։ Այսօր ես խոսում եմ քաղբանդակյալների կանանց կողմից։ Իհարկե մեր կյանքը հիմա մի քիչ դժվար է, որովհետև մեր անմեղ ամուսինները, եղբայրները, որդիները, հայրերը, ընկերները գտնվում են նեղ, թխաչ բանդերում։ Մենք իրանց կարոտում ենք, մենք իրանց համար մտածում ենք, ու մենք ունենք իհարկե հազարավոր ամենօրյա խնդիրները, որ ստիպված հիմա մենք մենակ լուծում ենք, բայց մենք մեղք չենք, մենք շատ բախտավոր ենք։ Մենք բախտավոր ենք, որովհետև մեր տղամարդիկ հերոս են։ Ու սաղ Հայաստանը ու սաղ աշխարհը դա ճանաչում է։ Մենք բախտավոր ենք, որովհետև մենք կանայք ընկերացանք, ասեմ բարեկամացանք ու իրար հետ ամեն օր կանգնում ենք։
Հյուսիսային պողոտայում, տարբեր ցույցերում, դատարաններում, ու դա է հիմա մեր հիմնական աշխատանքը, որ բոլոր դատին ներկա լինենք։ Մենք բախտավոր ենք, որովհետև ժողովուրդը մեզ հետ են։ Վանատուրում, Գյումրիում, Թալինում, մյուս քաղաքներում, գյուղերում ժողովուրդը մեզ ուժ են տալիս ու հույս են տալիս։ Մեզ հույս են տալիս ու շատ ուրախացնում են երիտասարդական խմբերը, հիման, մյուսները, իր ամենօրյա գունավոր հրաշալի ցույցերով։ Ու մենք շատ շնորհակալ ենք։ Մեզ սատարում են ու ուժ են տալիս հայոց կանանց շարժումը, որ դեր արտաքին դրության ժամանակ, որ ժողովուրդը վախենում են տնից դուրս գա, իրանց նպատակ դարձրեցին այդ վաղը հանել ժողովուրդից։ Ու այդ կուսակցությունը ստեղծվել է մեր օրին մարտի 8-ին ու մինչև հիմա շարունակում են իրանց ակցիաներով, իրանց գործունեություններով, որ մեզ բոլորին մեծ օգնություն, մեծ ուժ է տալիս, ու մենք շատ շնորհակալ ենք։ Նրանք ցույց են տալիս, որ հայ կինը պայքարելու է, կանգնելու է մինչև վերջ։ Մենք մեղք չենք, մենք շատ բախտավոր ենք, ու սա իսկական համաժողովրդական շարժում է, ու մենք բոլորս դահլիճում, միջանցքում, փողոցում, հրապարակում բոլորս մասնակից ենք։ Ու ամեն օր նոր մարդիկ մեզ մոտ գալիս են, հարևանները, գործընկերները, այո ոստիկանները, ու մենք իրանց անգլերեն, ինչպես անգլերեն ասեմ, ողջունում ենք բաց ձեռքերով, բաց սրտով։ Մենք երկար ծրագիր ունենք, մենք շատ աշխատանք ունենք, մեծ պատասխանատվություն, բայց մենք բոլորս իրար հետ ենք, բոլորս կանգնելու ենք, բոլորս պայքարելու ենք մինչև վերջ։ Շնորհակալություն։